բացել իշխանությունը։ Մամուլը գրել է, որ թմրանյութերի վերաբերյալ։ Որ քպեր չեն գրել, որ Դες չեն արել։ Չեն արել, ինչ նման Դե որ սրտից չեք արել, կարող չեն տվեք, պարոն Միքայելյան։ Սրտից չեք արել, պարոն Միքայելյան։ Կապված այդ նյութը ձեզ հետ կապվում է, ասում են ձեր իմացությամբ է տեղի ունեցել, ինչ Նիկոլի սնունդը թողել եք իջեցնեն գյուղ, վաճառեն թմրանյութեր։ Լսեք, Շնորհակալ ենք։ որտեղ ամեն գիշ, ամեն ինչ գնում է։ Քերես հակա հիմա ես չեմ լինում բնաբանում։ Ինչու են հիմա ձեզ հիշել, առերեսումը հիմա է կատարում։ Առերեսում նման բան չկա, ես ինչ առերեսում։ Դուք չեք հարձակվել վկայի կարգավիճակով թեկուզ, որևէ կերպ ներգրաված չեք։ Չեք խոսում։ Դուք այսինքն հերքում եք այդ տեղեկությունը, պարոն Ինքը քննիչների, գաղութում, բոլորի վրա գրում է։ Չգիտեմ, այդ Մենք ուզում ենք հասկանալ։ տարօրինակություն կա։ Հերքում եք այդ դրվագը ընդհանրապես, որ կապ եք ունեցել որևէ Բայց դու, օրինակ, դուք, որ հարց եք տալիս, ինձանից նման բան հավատում եք։ Դե մենք իրավական համակարգ Իրավական համակարգից չէ, որպես մարդի ամենաշատ դուք եք ինձ ճանաչում երկար տարիներ։ Ու ես իմ կյանքի կեսը ավել ծառայել եմ ու ծառայում եմ այսօր իմ երկրին, իմ ժողովրդին։ Ասում են թարմացրել են այդ գործը, պարոն Միքայելյան, որտեղ կարող է իշխանությունն ուզում է ձեզ ինչ-որ ձևով զսպես փուլում։ Այդ կասկածամտությունը թողեք։ Ես իմ Աստված, ես իմ կյանքով, իմ բանով, արած գործերով կամ այսօր իմ գործունեությամբ տարիների։ Պարոն Միքայելյան, ու կարճ երեկ Ալեն Սիմոնյանի մասնակցությամբ Չեմ տեսանյութը իմանում ինչ տեսել եք, ինչ Բայց պաշտոնյայի կողմից հայհոյելը քաղաքացուն, պարոն Միքայելյան, ինչպես եք գնահատում։ Պաշտոնյայի կողմից քաղաքացուն հայհոյելը։ Պաշտոնյայի։ Ալեն Սիմոնյանը չպետք է մանդատը վայր դնի։ Ես ոչ մեկի չեմ դատապարտում, բայց հայհոյանք հարգայությունից եկավ, մեծերն են ասում։ Փաշինյանի պահվածքը։